Արցախյան ազատամարտի անվերջանալի թվացող դժվարին ժամանակահատվածը մեր նորագույն պատմության հաղթական վերելքների ու ցավալի կորուստների տարեգրությունն է։ Տարիներ տևած պատերազմը մարդկային բազմաթիվ զոհերի ու զրկանքների պատճառ դարձավ։ Սակայն միևնույն ժամանակ վերաիմաստավորեց սեփական ուժերին հավատալու և մինչև վերջ պայքարելով արևի տակ իր տեղը վաստակելու հայ մարդու գիտակցությունը։ Արցախը մայր հայրենիքին միավորելու արտար պահանջով հրապարակ դուրս եկած խորհրդային Հայաստանի քաղաքացիներն այդ տարիներին դեռևս չէին պատկերացնում, որ խաղաղ ցույցերն ու միտինգները կվերաճեն իսկական պատերազմի։ Գուցե այդպես էլ լիներ, և խնդիրը հանգուցալուծվեր քաղաքակիրթ երկխոսության միջոցով, սակայն արդարություն ակնկալող մարդիկ հաշվի չէին առել, որ խորհրդային պետության հոգևարքի մեջ ընկնելու առաջին պատճառներից մեկը հենց իրենք են, և կայսրությունը դրա համար հատուցում է պահանջելու։ Անկախության համընդհանուր ոգևորության մեջ հեշտ չէր հաշվարկել, որ 70 տարի եղբայր ներկայացող հարևանը 21-րդ դար է մտնում խաշնարածի քաղաքակրթությամբ և երկխոսության փոխարեն առաջնորդվելու է իր թվացյալ տարածքը պաշտպանելու կենդանական վնասդով։ Մենք էլ բավականի մեծ դժվարություններ ունեինք, մեզ մոտ էլ այնքան ամեն ինչ հեշտ չէր ստացում, բայց հայ ժողովուրդը իր ամբողջ պատմությունը կերտել է դժվարությունների մեջ, դժվարություններով, և այդ դժվարությունները մեր համար կարելի ասել նույն 92 թվականի պատերազմի սկզբի դժվարություններն էին գրեթե, և մենք կարող էինք դա նորից հաղթահարել և նորից շարունակել, ընդլայնել այն անվտանգության գոտին, որը հնարավորություն պետք է ստեղծեր հետագայում, ասենք, Արցախը կայացնելու և Արցախի ժողովրդի համար խաղաղ պայմաններ ստեղծելու։ Երբ դու համոզված ես լինում քո գործողությունների մեջ, որ դու արդար ես և դու ոտքի ես ելել քո ժողովրդի հետ միասին այդ արդարությունը պաշտպանելու, և այդ հանգամանքը իր ազդեցությունն է թողնում։ Արդարության այդ բաղադրիչը երևի հիմնականն է մեր պայքարում։ Համոզված ենք բոլորս, ինչպես այդ շարժման սկզբում, այնպես էլ այսօր, որ մենք արդար ենք, հետևաբար այս մտածելակերպը ինքնիստիկյան նպաստում է հաղթահարելու բազմաթիվ դժվարություններ, ինչպես նաև արձանագրելու այս կամ այն հաջողությունները։ 1992-ի մայիսին Շուշիի և Լաչինի մարդասիրական միջանցքի ազատագրումից հետո, երբ Ադրբեջանը համոզվեց, որ անմարդկային ու երկարատև շրջափակումն անօգուտ է, փորձեց Արցախը ծնկի բերել ամառային լայնամասշտաբ ու հզոր հարձակման միջոցով։ Սակայն ամիսներ անց Բաքուն հասկացավ, որ անօգուտ էր նաև կատաղի այդ ներխուժումը, անգամ իր զինուժի, մարդկային թվաքանակի ու սպառազինության ակնհայտ առավելություններով։ Ադրբեջանական ստորաբաժանումները տարբեր ճակատներից հարձակվում էին Հայաստանի և Արցախի բնակավայրերի վրա, ամեն անգամ ջարդված հետ շպրտվում, մարտադաշտում թողնելով սեփական զինվորների դիակներն ու զինտեխնիկայի նոր խմբականակներ։ Նոր Բաքվից եկած ինչ-որ գումարտակ էր կամ գունդ էր, որ սև հագնված այն Չապաև կինոն տեսած գակ, որ հրացաները այդպես նա բերվեց ու գալիս են պսիխոլոգիկ հարձակ։ Ուրեմն 400 մարդից երևի մի 4 հոգի մնաց, որոնց հաջողվեց դուրս պրծնել։ Այդ թվում իրենց հրամանատարը, փոխգնդապետը զոհվեց հենց Մաշկալաշենի տարածքում։ 1993 թվականի սկզբին, անցնելով հակահարձակման հյուսիսից, հայկական զինված ուժերը մեկը մյուսի հետևից ազատագրեցին զավթված բնակավայրերը և շուտով նրանց վերահսկողության տակ անցան հյուսիսարևելքում Մարտակերտ քաղաքը հարակից գյուղերով, իսկ հյուսիսարևմուտքում Քարվաճառի ամբողջ շրջանը, որտեղ խմբավորված զորամիավորումը պարզապես ճողոպրեց դեպի Օմարի լեռնանցք։ Քարվաճառում հայտնվելով Վարդենիսից ու Մարտակերտից գրոհող հայկական ուժերի շրջափակման մեջ, ադրբեջանական բանակը խուճապահար փախավ դեպի Գյանջա, բախտիկը մահաճույքին թողնելով տեղի բնակչությանը։ Հապճեպ հեռանալով ադրբեջանցիները չէին կարողացել
դուրս բերել նաև հսկայական քանակությամբ զենք զինամթերքը։ Այստեղից արգրաված հրթիռահրետանային կայանքների, հրետանային սպառազինության և կապի միջոցների շնորհիվ ինքնապաշտպանության ուժերը կարողացան ձևավորել նոր ստորաբաժանումներ։ Այս ամիսներին Քարվաճառի ազատագրման զուգընթաց հյուսիսային Արցախի անտառներում հաղթական մարտեր էին վարում նաև Շահումյանի պարտիզանները։ Օգտվելով թշնամու զինված ուժերում տիրող քաոսային իրավիճակից, եղնիկներ հերոսական ջոկատի կամավորները սրընթաց գրոհով մտան Գյուլիստան և Թալիշ, այնուհետև մարտեր սկսեցին Վերինշենի համար։ Սակայն մարտական գործողություններն անկանխատեսելի են ու երբեմն ավարտվում են անդառնալի կորուստներով։ 1993 թվականի ապրիլի 17-ին Գյուլիստանի երկնքում խփվեց հայկական ուժերի ուղաթիռը, որի մեջ էր Շահումյանի պարտիզանների հրամանատար Շահեն Մեղրյանն իր 10 կամավորականների հետ։ Դրանից մի քանի օր անց շահումյանցի հայդուկները հարձակվեցին թշնամական ուժերի վրա, շարքից հանելով 40-ից ավելի զինվոր և մի քանի միավոր զրահատեխնիկա։ Արցախյան ազատամարտի տարիներին հայկական զինված ջոկատների, իսկ հետո նաև կանոնավոր ստորաբաժանումների մարտավարությունը ձևավորվել է տվյալ ժամանակահատվածի թելադրանքով։ Մարտական գործողություններն իրար հաջորդելով տարբեր ճակատներում հաճախ միաժամանակ են ընթացել։ Սահմանափակ սպառազինություն և փոքրաթիվ անձնակազմ ունենալով, հայկական զինուժի գործողությունները համակարգող գլխավոր շտաբը միշտ կարողացել է մանրակրկիտ հաշվարկել ու ճիշտ տեղակայել մարտական ռեսուրսները։ Հակառակ դեպքում բոլոր հաջողված գործողություններն անիմաստ կլինեին, եթե հակառակորդը որևէ ճակատում պաշտպանությունը ճեղքելով թափանցեր երկրի խորքը։ Այս պարնալիքը կադրային հայ սպաների և կամավորական ջոկատների մոտ ձևավորեց փոքրաթիվ ուժերով մարտական լուրջ խնդիրներ կատարելու հրամայականը, որը հետագայում դարձավ նաև հայկական բանակի ռազմավարության կարևոր սկզբունքներից մեկը։ Պատերազմը բերում է հաղթանակներ, որը որ ոգևորում է, ոգեկոչում է մի ամբողջ ազգ և նաև հիմք է ստեղծում ազգի հետագա դաստիարակման և այդ սերնդափոխության գաղափարն է վերջո հնարավորություն տալիս, որպեսզի պատմությամբ մեզ փոխանցված իրադարձություններից դասեր քաղել, վատը դեն նետել, իսկ լավը օգտագործել, ասենք, պետության կամ ժողովուրդների ապագա զարգացումը ապահովելու համար։ Հայկական զինված ուժերի հրամանատարությունը շատ լավ հասկանում էր, որ Քարվաճառով և Մարտակերտով պատերազմը դեռ չի ավարտվելու։ Ադրբեջանում սկսված իշխանական նոր գզվրտոցը հուշում էր, շուտով այնտեղ փոփոխություններ են լինելու, և իշխանության եկած նոր ուժերը փորձելու են ապացուցել, որ նախորդ նախագահ Էլչիբեյն ապաշնոր ղեկավար էր, և իրենք ստիպված են հետ բերել նրա պատճառով կորցրած տարածքները։ Այդպես էլ եղավ։ 1993 թվականի հունիսի սկզբից Ադրբեջանի նախկին պաշտպանության նախարար Ռահիմ Ղազիևն ու բանակի երկրորդ կորպուսի նախկին հրամանատար Սուրետ Հուսեյնովը Գյանջայում զինված խռովություն սկսեցին։ Իշխանությանը մեղադրում էին Մարտակերտ Քելբաջար հատվածում իրենց ղեկավարած զորքի ջարջախման մեջ։ Ասկային շարժում, Ադրբեջանի ասկային շարժումը, Էլչիբեյ գլխավորությունը, ընդդրությունը աղթեցին և ղեկավարեցին երկիրը, առաջին ելույթներից մեկը բարոն Էլչիբե եղել է էսի, որ ես միշտ ասում եմ գեցե Էլչիբե, որովհետև եղել է, որ այլևս մենք մեր աչքերը չի պիտի նայեն դեպի Մոսկվա, պիտի նայենք դեպի Անկարա մեր աղբերների, թուրքական և այլևայն կողմը։ Էսի անընդունելի է ռուսների համար։ Հասկանալով, որ չի կարող պայքարել երկրորդ ճակատում, Աբուլֆազ Էլչիբեյն իր լիազորությունները հանձնեց խորհրդարանին և արագ հեռացավ Նախիջևան։ Քաոսային նման իրավիճակում ամեն ինչ սպասելի էր, և Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտարարեց, որ սահմաններում չեն բացառվում զինված ադրանքները։ Որ տեսան, որ արդեն Ադրբեջանը իրան ձեռքից փախնում է, ասեցին, բոն, եթե դուք ասում եք, որ դուք էսպես ենպես պիտանի եք ասպես ասպես, ապա ցուցեք։ Ցույց տվեք, այսինքն Քելվաճարի գործողությունը եղել է մեզ համար մեծ նշանակություն ամբողջ պատերազմի համար, որ ապացուցեն մեր մեծ ինգերները, ռուսները, որ մենք պիտանի ուժ ենք, մեր վրա կարող են հիմնվել նշանակությունը, Քելվաճարը դա է, մեկը, որ գարջաստում ենք 100 ավել կիլոմետրերի սահմանները 40 կիլոմետրով, մեզ համար բայել է սկան ավելի եշտը, կես կան,
Եվ երկրորդը ապացուցել, որ մենք պիտանի ենք, մի գործողություն անել, դուք մի օգնեք այս հազերիները, մենք եւ ասես սկսավ մենզ առաջընթացքը Զորավար Վասկեն Սարգսյան, Գրաչով նախարար Ռուսաստանի, ինգերությունը, որ բոն, մեզի շատ օգնեց։ Պետք էր զգոն լինել հատկապես ազատագրված վերջին Մարտակերտի ճակատում, քանի որ այս ուղությամբ թշնամու ակտիվացման հավանականությունն ավելի մեծ էր եւ առավել կարեւոր էր դժվարություններով ազատագրված տարածքների պահպանությունը։ Երբ որ արդեն Օմարը գրավել էին ադրբեջանցի հակառակորդը եւ արդեն հասել էին մինչեւ Շեյդլար, մենք էլ իրավունք չունենք ինչ, հանգիստ սպասել, մինչեւ իրանք կհասնեին զոդից, Վարձենից եւ այլն եւ այլն։ Իրանք արդեն հասել էին մինչեւ Շեյդլար, 6 կիլոմետր մտնում, որ հասնեին զոդի ոսկե հանքերը։ 5-րդ կամավորական բրիգադն ու ինքնապաշտպանության ուժերի հրետանումի մասը տեղակայվեցին հյուսիսարևելյան ռազմաճակատում։ Պետք է պաշտպանեին Մարտակերտն ու ամրացնեին Քարվաճարի հայկական զորամիավորման թիկունքը։ Դա անհրաժեշտություն էր Քարվաճարը վերցնելը, որովհետև դու պատկերացրեք, եթե դու թողում ես Մռավը ազերիների ձեռքին, Մարտակերտը վերցնում ես, Մարտակերտի տարածքը գնում է ուղակի մեջ։ Պետք է մաքրել, թիկունքը մաքրել։ Վարդենիսի կողմից եւ Մարտակերտի կողմից ճնշեցին, մինչեւ որ Օմարից դուրս շպրտեցին։ Չնայած որպես մասնակեր ես կասեմ, որ չպետք է կանգնային, պետք է իջնեին դեպի Գետաշեն։ Մինչեւ Կիրովաբադ 2 քայլ է Մռավից։ Քարվաճարի կրակակետերի ոչնչացումը կարևոր էր ոչ միայն Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի սահմանների անվտանգությունն ապահովելու համար։ Այստեղով էր անցնում Արցախ-Հայաստան երկրորդ կյանքի ճանապարհը։ Վերահսկելով դժվարանցանելի ճանապարհն ու լեռնային բարդ տարածաշրջանը, հայկական զինուժն ամրացել էր Օմարի բարձրադիր սահմանագծում։ Այդ փայլուն օպերացիայից հետո, Քարբաջար ազատագրելուց հետո, ինձ հնարություն ստեղծվեց Օմարը անցնեմ, իջնեմ ներքև, դեպի Կիրովաբադ։ Հերագիր եմ տվել, որ օգնություն եմ խնդրում, որ գա մտնենք Խանլար, Խանլարից էլ Կիրովաբադ, եւ վստահաբար է տեղել ամեն ինչի մոտ, համոզմունքով եմ այդ ամեն ինչի բանալ, որովհետեւ գրեթե թուրք չկար դա, փախել էին սա, ոչ Կիրովաբադը, ոչ Խանլարը։ Այն օրերին շատերն էին համոզված, որ հայկական բանակի հաղթարշավը դեռ շարունակվելու է Օմարից այն կողմ, քանի որ թշնամին ոչ թե նահանջել, այլ վախի իներցիայով ուղակի փախել էր դեպի իր երկրի խորքեր։ Սակայն միշտ չէ, որ համընկնում են հաղթանակներից ոգևորված զինվորների ցանկությունն ու ռազմավարության պահանջները։ Այս դեպքում ևս շատ կարևոր էր ժամանակին կանգ առնելը։ Գեներալ գնդապետ Դավիթ Բալթյանը իմ կումիրներից մեկն էր զինվորականը։ Ոտով եկել է հասել իմ մոտ այդ հասակում, կարծեմ է ժամանակ 70-ական տարեկան էր, եկել է ասմա, սենով, դավայ է ձինաբրատնա, ասի ինչու, ու գերանարություն չէ, ասեց, ես գիտեմ քո հոգին, ես գիտեմ քո երազը եվ այլ, դու շատ ճիշտ ես մտածում, Կիրովաբադը պետք է, որ մենք ազատագրենք, մերը պետք է լինի, բայց ասում է, մենք այդ ուժը չունենք, որ հետո պահենք։ Ինք գնաց, ճիշտ ասած, մյուս օրը թուրքերը սկսեցին հարձակվել, ստիպված հետ եկա, դիրքավորվեցի Օմարի վրա, եւ Օմարից նայում է այդ Կիրովաբադը, այդ Խանլարը, մեր Շահումյանը եւ այլը, ասենց աչքերս լցված, ոնց որ ճար չունենք, բանանենք։ Տենց էլ մորազս մնաց փորիս մեջ, Կիրովաբադը չվերցրինք։ Հազար 1993 թվականի ապրիլի 1-ը Քարվաճարի ազատագրումից բացի մեկ այլ հաջողված ռազմական գործողությամբ է նշանավորվում։
Լեռնային Ղարաբաղի առաջին պաշտպանական շրջանի ուժերի Հադրութի գնդի, Տողի գումարտակի եւ Էջմիածնի կամավորական ջոկատի մարտիկները այսօր պայեստի գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյանի հրամանատարությամբ վնասազերծեցին Ֆիզուլի քաղաքի մերձակայքում գտնվող Գովշատլու գյուղն ու զարգացնելով գրողը ճշնամուց խլեցին շրջակայքի վրա իշխող Կավակ բարձունքը։ Դա այն կրակակետն էր, որն ապահովում էր նաև Ֆիզուլիի անվտանգությունը, եւ այն հանձնելով ադրբեջանցիները փաստորեն վտանգի տակ դրեցին քաղաքի պաշտպանությունը։ Քելբաջարից ու Գովշատլուից հետո Ադրբեջանում կատարյալ խուճապի պատճառով արտակարգ դրություն հայտարարվեց։ Ֆիզուլին պաշտպանելու համար խորհրդարանի նախագահ Իսա Ղամբարովն այնտեղ մեծ քանակությամբ մարտական տեխնիկա եւ կենթանի ուժեր կենտրոնացրեց։ Չնայած Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Ինքնապաշտպանության կոմիտեի նախագահ Սերժ Սարգսյանը պաշտոնապես հայտարարել էր, որ Արցախի զինուժը Ֆիզուլին գրոհելու նպատակ չունի։ Ցամաքային պատերազմում արդյունավետ որևէ քայլի անընդունակ հակառակորդը նորից անցավ հին մեթոդներին։ Անզոր կատաղությամբ հրետակոծում էր Գորիսն ու Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտունի շրջկենտրոնը։ Դրան հետևեցին անիմաստ հարձակումները Գովշատլուի եւ Ղաջարի ուղությամբ։ Այս անգամ հետ շպրտվելուց բացի Լաչինի մարդասիրական միջանցքում ադրբեջանցիները կորցրին նաեւ Մազութլուի կարևոր հենակետը։ Եթե Սյունիքը վերցնեին, հապա արդեն իմացեք, որ Արցախը չկար։ Որտեղ մենք ճանապարհ ենք բացում, մեր ճանապարհը Սյունիքով էր, երկրորդ ճանապարհը բացեցինք, բայց թե նորից փակեին, դժվար կներ Արցախի համար։ Բայց եթե օրինակի համար թողեին, էլ ավելի հեռու կգնուար, և այսօր ոչ թե մի 3 կիլոմետր վրա կլինեինք Ադրբեջանի սահմանից, այլ մի 10-15 կիլոմետր վրա։ Զինված ուժերը շատ կազմպատրաստ էին և բոլոր խնդիր կարողանային կատարեին։ 1993-ի գարնանային շրջանը ազատամարտի պատմության մեջ մարտերով ամենահագեցած ժամանակահատվածներից էր։ Այդ ընթացքում թշնամին կարողացավ ճեղքել Կապանի սահմանագիծը Հանդ և Սրաշեն գյուղերի հատվածում, սակայն արագորեն դուրս շպրտվեց։ Մյուս փորձը Կրասնոսելսկի ճակատում էր, վերին և ներքին ճամբարակներում, դարձյալ անհաջող։ Միաժամանակ մարտերը չէին դադարում նաև Ղարաբաղի սահմանագծում։ Կարվաճարի ուղությամբ թշնամին անընդհատ ստուգում էր հայ դիրքապահների զգոնությունը, անընդհատ համոզվում, որ անտեղի զոհերից բացի ոչինչ չի շահելու, բայց եւ այնպես նորից ստուգում էր։ Այս օրերին, երբ Կարվաճարի ամբողջ շրջանում դեռ որոտում էին թշնամու հեռահար հրետանու արկերը, Դադիվանքի հինավուրց վանական համալիրում երկար ընդմիջումից հետո մոմեր վառվեցին, եւ Պարքև arczepiskopos Martirosyan-ն առաջին պատարակը մատուցեց կիսավեր, բայց ազատագրված սրբավայրին։ 1993-ի գարնան ու ամռանը, թեև մարտերը դեռ ինտենսիվ կերպով շարունակվում էին, հայկական զինուժը ռազմաճակատի ամբողջ երկայնքով արդեն վերահսկում էր իրավիճակը։ Մեծ առաջընթաց էր զգացվում բանակաշինության գործում։ Կարևոր էր հատկապես այն, որ բանակի ստորաբաժանումներին ու կամավորներին ծանր մարտերից հետո հնարավորություն էր տրվում հանգստանալու և բուժելու ստացած վերքերը։ Այդ օրերին 1.5 ամիս հանգստանալուց ու համալրվելուց հետո 5-րդ կամավորական բրիգադը մեկնեց Հադրութի Էդիլլու գյուղ, որի սահմանները դեռևս 1989-ից պաշտպանում էր Էջմիածնի կամավորական ջոկատը։ 1993-ի հուլիսին հայկական զինված ուժերը Հայաստանի և Ղարաբաղի սահմանագծում մեծամասամբ կարողացել էին ապահովել հայ բնակչության անվտանգությունը։ Որպես սպառնալիք մնացել էին միայն Աղդամ և Ֆիզուլի քաղաքներն ու Ճակատի հարավարևելյան հատվածը Իրանի պետական սահմանի երկայնքով։ Այստեղ Ադրբեջանը մեծ ուժեր էր կենտրոնացրել Հորադի Զավանում և Երկաթգծի կայարանում։ Մարտակերտի և Հարակից բնակավայրերի ազատագրումից հետո բարենպաստ իրավիճակ էր ստեղծվել Աղդամի կրակակետերը վնասազերծելու համար։ Ուժեղ հարվածից հետո թշնամին այդ հատվածում դեռ ուշքի չէր եկել, ինչը նաև բարոյա հոգեբանական կարևոր գործոն էր։ Նպաստավոր էր նաև Ադրբեջանում տիրող ներքաղաքական իրավիճակը, գրեթե անիշխանություն։ Նախագահը հեռացել էր, վարչապետը հրաժարական տվել, մնացած ղեկավարներն էլ փորձում էին զենքի ուժով ճնշել սաստկացող խռովությունը, սակայն բանակը հրաժարվում էր կռվել գեներալ Հուսեյնովի առաջնորդած ապստամբների դեմ։ Փաստորեն երկրում լուրջ բախումներ էին, ինչն առաջին հերթին ջլատել էր բանակի ուժերը։ Բացի այդ, հաջողության հասնելու համար Մարտակերտի կողմից Աղդամի վրա հավելյալ ճակատ էր բացվել, որտեղից կարելի էր գրոհել այդ խոշոր բնակավայրի բազմաթիվ կրակակետերի վրա։
Ոչ մի խանգարող հանգամանք կարտվեստը չկար, սակայն գրոհի նախորեին հայկական բանակն ու ամբողջ այ ժողովուրդը մարտական ծանր կորուստ ունեցան։ Հունիսի 12-ին Մարզիլու գյուղում ընկավ Մարտունու պաշտպանական շրջանի հրամանատար Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս փոխգնդապետ Մոնտե Մելքոնյանը, արցախցիների սիրելի ավուն։ Նա զոհվեց Մարտի դաշտում, զենքը ձեռքին, հակառակորդի արձակած արկի բեկորից, իր զինակից ընկերների ձեռքերում։ Լույս հիմար պատահականություն, հիմար պատահական դժբախտություն, ես կբնորոշ էի։ Ոտե լրիվ անսպասել էր, անսնում էինք տարասքով, որով արդե զոր կանցել էր։ Ուղակի պատահաբար տեսխալմամբ իչոր բենպեր մնացել փոքր զորականակով և մենք ենք կագնել կանչել։ Այը մենամեց հիմարացուն, եթե կողքով սոսուպոս անցնենք, ոչ հիմարել չէրն, ուղակի մենք էլ չգիտենք, որ մերոնք չեն։ Մեր խոսակցությունից մենք էլ իրանց ռեակցիայից անենք կալի եկանք, ուղակի դր բանային էր, որ բայն պայիմ ազնակազմ վրեն նստացիր, վարկյաների ընթացքում ուղվեց ու կրակեց, ուղվեց ու կրակեց։ Ցեմենտ բետոնն են բանը, լուսին ստոլբան վեր կա, էլեկտրասյունը, են ցեմենտ բետոնը լարին կպել է, ռակաշետվել ավոյի գլխին, ավոյի մարմնի վրա մի փամփուշտի տեղ չկա, մի հատ մեծ ասկոլկա է, այս մասը կպել է մինչև այս տեղ, այդ բմպ մեկի սնարյադի, որ կպել է այդ ստոլբին, իր ռակաշետվել բանարել, իրեն գլխին կպել, եկել ենք առաջինը, մենք եք հասել, ավոն արդեն զոհված էր, Երեմյան Սարոն, Ջիվանյան Հովիկը և Քամալյան Գևորգը վիրավորված, ընկած էին այդտեղ, Քամալյան Գևորգը մոտիկացավ, միակ գնդումը ավոյի ռացիան էր, որ տելեկոսկոպիցկի անտենան կար, որ տեսա, իսկ ուն հասկացա, որ դա ավոյի ռացիան է, ինքը լացակումած ռացիան իստուավ կապի միջոցը, ալինքոն, ասեց, որ աբո, այլևս ավոն չկա։ Մոնտեի կորուստը մեծ ցավ էր աշխարհասփյուռ հայության համար, քանի որ անznazող զինվոր ու հրամանատար լինելուց բացի իր ազնիվ ու շիտակ խառնվածքի շնորհիվ նա կարճ ժամանակահատվածում դարձավ արցախյան ազատամարտի իրական խորհրդանիշներից մեկը։ Մարտունեցուն ցավոն ավոն յուրաքանչյուր ընտանիքում իրեն մի հարազատ մարդ էյակ, եթե մտել եք ինչ-որ հիմնար կամ մի ազատամարտիկների տուն, բոլորի տանը, ինչպես կոմունիստների ժամանակ Լենինի, Ստալինի նկարներն էր կախած, Մոնտեի նկարը յուրաքանչյուր մի կաբինետում կախած էր և բոլորը սիրում հարգում էին, անշահախնդիր մարդ էր, նա իր անգամ իր աշխատավարձը չէր ստանում, ասում, ավո, ինչու՞ չես աշխատավարձը ստանում, ասում, չէ, իզ պետքը չէ, ես ճաշարանում հաց եմ ուտում, գնում դիրքերը, փողը ինչից է պետք, մի զին որ կվիրավորվի, կուղարկենք Երևան բուժման բանը, այ այդպիսի հոյակապ ազնավորություն էր, անշահախնդիր, ազնիվ։ Իր ամենամեծ առավելությունը, ես համարում եմ իր ազնվությունը, ազնվությունը, ամենակարևորը, անկեղծությունը և ինչ չէ, ժամանակի ընթացքում արդեն զգում ենք, որ մարդը գիտի ինչ է անում, մարդը հասկանում է, ինչ է ասում, ինչ ազնարություն է տալիս կամ ինչ ազնարություն է ինքը վերցնում, այս է ֆենոմենը, ինքը սիրում է, դու ես այդ իր ամենավիրավորական հարտարեցությունը։ Մոնտեն լեգենդ էր և իր զինվորների հիշողության մեջ նա մնաց որպես խրամատում կանգնած ինքնաձիգը ձեռքին հրամանատար, ում համար ինչ աստիճան ու պաշտոն էլ զբաղեցներ, ամենաբարձր կոչումը զինվոր լինելն էր։ Պատերազմից տարիներ անց իր հայկական բանակի 20-ամյա տարեգրությունը աշխատության մեջ ազատամարտին առաջին իսկ օրերից զինվորագրված Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սերան Օհանյանը գրել է. «Ավոյի նման մարդիկ ծնվում են ժամանակի պահանջով և անկասկած իրենց հայտնությամբ գեղեցկացնում ազգի պատմությունը»։ Նա մեր գոյամարտի այն լուսավոր երախտավորներից է, որոնցից ընդօրինակելու շատ բան ունենք յուրաքանչյուրս։ Մոնտեն շրջապատին ազնվություն հաղորդող մարդ էր։ Նման որակով օժտված անհատները կարող են ոչ միայն Արցախը, այլ նաև աշխարհը փրկել անարդարությունից։ Ցավոք, Աղդամի գրոհից առաջ Մոնտեն մեր միակ մեծ կորուստը չէր,
Հունիսի 19-ին Մաղավուզի քարանքերի մոտ զոհվեց 5-րդ կամավորական բրիգադի շտաբի պետ փոխգնդապետ Յուրա Հովանիսյանը, լեգենդար 26-ի Յուրան։ Նրա հրամանատարական փայլուն տաղանդի շնորհիվ էր նաև, որ ամենածանր տարիներին Ստեփանակերտը կարողացավ դիմանալ։ Ադրբեջանի ղեկավարները հասկանում էին, որ հերթը աղդամինն է, և եթե իրենք 1992-ին չեն կարողացել պահել արծվաբույն հիշեցնող Շուշին, ապա դժվար թե կարողանան դիմակայել հարթավայրում խոցելի աղդամում։ Հատկապես, որ հայկական ուժերը մարտունակ են ինչպես երբեք, և իրենց դեմ արդեն գործում են ոչ թե սակավաթիվ կամավորներ, այլ ընդհանուր հրամանի ենթարկվող կանոնավոր ու գրեթե ձևավորված բանակ։ Ու թեև շարունակում էին քաղաքում կենթանի ուժ և զինտեխնիկա կուտակել, երկու կողմերն էլ գիտակցում էին, որ աղդամը հանձնվելու է։ Միջև գործողությունները բավականին երկար ժամանակ մենք այնտեղ հետախուզություն էինք տանում, և հակառակորդը հարձակողական գործողություններ սկսեց, որը ուղեկցում է նաև ուղղաթիռային հարվածներով այդ ուղղության վրա, փորձելով ինչ-որտեղ առավելություններ հասնել և գրավի որոշակի բարձունքներ դրանով իսկ նպաստելով իր ռազմավարական դիրքերը ամրացնելու։ Աղդամի հետ ամեն ինչ պարզ էր։ Քաղաքի անկումը հետաձգելու համար թշնամին հուսահատ ու անօգուտ հարձակումներ էր ձեռնարկում մեկ Ասկերանում, մեկ Մարտակերտում ու Հադրութում։ Հայկական զինուժը հարձակման անցնելով հուլիսի 4-ին և 5-ին գրավեց ռազմավարական կարևոր նշանակության Շելի տեղամասը շրջակա 5 հենակետերով։ Եվ բարեբախտաբար կարողացանք դիմակայել այդ հակառակորդին այդ տվյալ հատվածում, թե հետևակի հմուտ գործողությունների և թե հրետան ու ճշգրիտ կրակի արդյունքում հակառակորդը հետ շպրտվեց իրանց ելման դիրքը, այնուհետև արդեն բուն գործողությունները աղդամի ազատագրման ժամանակ մեր խնդիրը հստակ դրված էր, որ դիմացի բարձունքը գրավել, ապահովել յուրային զորքերի հարձակումը և ճնշել հայտնաբերված բոլոր կրակային միջոցները, և փառք Աստծո մենք կարողացանք շնորհիվ մեր բոլորիս համատեղ ուժերով խնդիրը իրականացնել։ Ազատամարտի առաջին իսկ ամիսներից մշտապես հոխորտացող Բաքուն վերջապես հասկացավ, որ պատերազմը միայն զենք ու զորքի քանակություն և սպառնալիքներ հնչեցնել չէ, և այն, որ երկրի մեծությամբ 4-րդ քաղաքը հանձնման վտանգի տակ է, բացառապես իր մեղքն է։ Այս իրավիճակում նրան մնում էր միայն վայնասուն բարձրացնել իր աշխարհի, թե մարտերն ընթանում են քաղաքի փողոցներում, թեև հայկական զինուժը դեռ քաղաք չէր մտել։ Շուշիի ազատագրումից հետո Ստեփանակերտի համար վերջին սպառնալիքն աղդամն էր։ Այն կորցնելով ադրբեջանցիները կզրկվեին Ասկերան Ստեփանակերտ ամենակարճ ճանապարով Ղարաբաղի մայրաքաղաք հասնելու հնարավորությունից։ Ինչքան էլ վստահ ու պատրաստված, սակայն նման մեծության քաղաքի վրա հարձակվելը հանդուգ ընկայել էր։ Հայկական բանակի հրամանատարները գիտեին, որ թշնամին աղդամում մեծ քանակությամբ հաուբիցներ է կուտակել, և գրոհի պահին դրանք որոտալու են, բայց որոշումն ընդունված էր, գործողությունն անհետաձգելի։ Աղդամը պետք է անznատուր լիներ, և ոչ միայն աղդամը, նաև Ֆիզուլին ու մնացած մի քանի կրակակետեր եւս, քանի որ դրանց միայն գոյությունն արդեն նշանակում էր, որ պատերազմը շարունակվում է։